զարմանալի, որ շատ մարդիկ կա։ Ու Քյավառի մեջ է միակ մկավագործը ես եմ։ Այս փառատոները շատ կուզեմ, որ միշտ շատ լինի, որ մեր ժողովրդին օգնի։ Մշակութային ժառանգության մասին խոսելիս մենք հաճախ ավելի շատ պատկերացնում ենք մեր հուշարձանները, պատկերացնում ենք այն, ինչ նյութական է։ Այնինչ մեր մշակութային ժառանգության այնքան կարևոր մասն է ոչ նյութական մշակութային ժառանգությունը և այնքան կարևոր է, որպեսզի դա մենք մեր ամենօրյա կյանքում նկատենք։ Եվ այսպիսի փառատոնները տալիս են հնարավորություն, որպեսզի մենք խտացված տեսնենք այն ամենը, ինչը մեր ամենօրյա կյանքի մասն է։ Ոչ նյութական մշակութային ժառանգությունը կենդանի է, պահպանվում է և զարգանում է առաջին հերթին այն մարդկանց շնորհիվ, որոնք շարունակում են ստեղծագործել և շարունակում են այդ ոչ նյութական մշակութային ժառանգությունը վերստեղծել։ Եվ այսօր տաղավարների շուրջ պտտվելիս ուզում եմ, որ անպայման նաև այդ շնորհակալությունը փոխանցենք մեր բոլոր վարպետներին։ Պատրաստվում ենք քյուֆտա յուրահատուկ կերպով, ավելացնելու ենք կարագի, պոպոքի և սամթի խառնուրդ։ Նա 1907 թվի սամավար ունի 18 հատ մեդալ, շտամբով խփել են։ Հիմա մենք այս սամավարը օգտագործելու ենք և թեյ պատրաստենք, մեծ սիրով հրավիրում ենք, հյուրասիրում ենք։ Լավագույն մատուցումը Հրազդանին կարող եմ շնորհել։ Լավագույն մտաղացումը փոխանցում ենք ձեզ։ Լավագույն համը շնորհել Վարդենիսի քոլեջին։